Չնայած սաստիկ շոկին, Հայաստանի բնակավայրերի մեծ մասը ջրի խնդիր ունի։ Ջրամատակարարումը խնդրահարույց է դարձել նաև Երևանի ջրվեժ թաղամասում, Բանավանի ու Մայակի 40 շենքում։ Վերջին կես ամսում երեկոյան ժամերին ջուր չի լինում։ Ջրվեժցիները խնդիրը դարձյալ կապում են տարածքում գործող հանգստի գոտու ջրաշխարի հետ։ Վիոլա Ջուրը հերքում է այդ վարկածը, ասելով, որ ջրաշխարը ջուր է ստանում խորքային հորերից։ Ըստ ընկերության, ջրվեժում ջուր չկա, քանի որ այգի ունեցողները խմելու ջրով այգի են ոռոգում։ Վիոլա Ջրի ունեցած տեղեկությամբ, օրվա որոշակի ժամերի շենքերի միայն վերին հարկերում է նկատվում ջրի ճնշման անկում։ Բնակիչները պնդում են, ջուր չկա անգամ առաջին հարկերի տներում։ Ամեն օր երեկոյան ժամի 8-ից մինչև գիշերվա 3-ը ջրերը կտրմեն, այս 12 օր արդեն։ Այս ամառվա շոգին մարդիկ ինչ անեն։ Գործից գալիս են, լողանան, հա՞։ Մարդիկ գան միած լողանան է շոգից քրտնած, վերջապես ո՞վ պետք է մտածի այս մասին։ Իս զանգել եք Վիոլա Ջուրի, չի ասում։ Ոչ մի անգամ զզվացրել եք։ Ձեզ ասում են զզվացրել եք։ Հա, տղերքիս մի քանի հոգի զանգել են, հա, զզվացրել եք ամեն անգամ։ Երկու ներխին 1000 անգամ ներողություն տակ լսրել չէին կարում լվանանք, մի վեր կրուշկա ջուր չկար որ լվանանք։ Ո՞նց կլեսեն։ Անգամ հավաքում եք, սպառվում աշ։ Բայց դե ջուրա բաղ զուքան էս մտում, օր շոկա, ճանճմնջեղը հավաքում է, բայց ի՞նչ անենք, չլսնենք ջրերը։ Չեն կարում այդքան շատ հավաքենք, որ մենք հասցնենք հավաքենք։